Ինչ եք կարծում, ինչու է նյարդային Փաշինյանը, հիշում եք մետրոյում նրա խոսելաձևը արցախցի կնոջ հետ և ոչ միայն, արդյոք հայ տղամարդուն հարիր է կնոջ հետ այդպես խոսելը։ Չեմ ուզում դրան անդրադառնամ, ինքը սխալ է, սխալ է խոսածը։ Դա չէր կարելի, անթույլատրելի քայլ էր։ Հիմա ոչ մեկն էլ չեն ուզի, որ իրանց կյանքը տենց դրսևորվի։ Ոչ մեկ չի ուզի, բացարձակապես։ Հիմա մարդիկ տուն ու տեղ են դնում, ոնց կարող է պատահի մարդը իր տնից տեղից փախնի։ Դա մի քիչ երևի ոչ իրան վայել արտահայտություն էր։ Չի կարելի։ Ընկած մարդուն, նեղ մարդուն չի կարելի արհամարհել։ Պետք է ձեռն ընկնել ընկածին։ Տունը տեղը կորցրել են, այդ մարդիկ եկել են։ Բա ուր գնան։ Թուրքիա գնան, Բաքու գնան, հազիվ են փրկում։ Երկրը շարժին չարին, բանի, Սումգայիթի Բաքվից։ Փախստական են եկան սանա, բա ուր գնան։ Հայրենիքը պետք է թուղթը, որ ճտեր են հավաքում, հայրենիքն էլ պետք է տենց հավաքի զավակները։ Դե հա, կարող է մեզ էլ ասի սիրիացիներին, որ դուք փախել եք պատերազմից, բա ինչ պիտի անեինք, գնայինք այդ թնդանոթի բերանը, որ մեզ խփեին, գետինը շիները մեզ հոշոտեին։ Ինչ դա երեխայական պատասխան է, էլի, անվայելի։ Ուղղակի կսեմ անվայելի, այդպես, մանավանդ վարչապետ, այդ դիրքի մեջ եղողը, վարչապետ դիրքի մեջ եղողը, անվայել է այդպես խոսակցություն անել, դա, ես կասեմ, փողոցային պատասխաններ էլի այդ բանը, այդ սիսավները։ Դեռ ես մի կին անցնում երեխու հետ, դու հարգանքով ես բարևում, չես էլ ճանաչում է ով է, հարգանքով ես ասում, երեխու հետ է, բա ինքը վարչապետ լիներով, եթե ունի այդքան գաղափար, ով ուզում է լիներ այդ կինը, կապ չունի, որպես կին, նայած ձևի պիտի վերաբերվի նրա հետ, ոչ թե արդեն նրա հետ էլ է պաշտոնի դիրքից խոսում։ Դժվար է, դժվար։ Անվանեց փախածներ արցախցիներին։ Ով, դե գիտես ինչ, դա շատ կներեք, դա էշություն է, ոչ թե մարդկություն։ Ալիևը կարա ասի փախածներ, որ մեր հայրենիքը հազարավոր տարիների հայրենիքը թողեցին փախան։ Բայց ինքը իրա հային ասում է փախած, ինչի փախած։ Դարի մի աս այս շանտա, որ 10 ամիս քեզ թողեն տունը, երեխուդ չկարաս, հաց տաս, չունենաս, հաց չլինի, 10 ամիս շրջափակման մեջ էր, ինչ արեցիր այդ մարդկանց համար, ասա, հա? Որտեղ հարցը բարձրացրեցիր։ Բերա մի մեքենա կանգնացրիր Գորիս ալյուրը բարձրաց, թե չեն թողում անցկացնեմ, տանեմ, հասնեմ ժողովրդին։ 10 ամիս շրջափակման մեջ եք, ինչ ես արել, ոչ մի բան։ Հիմա էլ ասում ես փախած, դե շատ կներես, էլի դե դա մարդու խոսք չի, ոչ թե վարչապետի, դա ընդհանրապես։ Ցանկացածն այստեղ կանգնացնենք ու հարցնենք հասարակ քաղաքացիների, ասենք, կարելի է անվանված, ուզում է արցախցի լինի, ուզում է ուրիշ ազգի թեկուզ լինի, որ հազարավոր տարիներ իրան տուն, տեղը, բանը, սաղը թողել է պապական, գերեզմանները ամեն ինչ եկել է, դու նրան ասում ես փախած։ Դեր հետո հրավիրեց, իբր թե ներողություն խնդրել ու թե ինչ-ինչ որ նման բան էլ ա եղել։ Ես ինձ թվում է, երևի մի քիչ վստահ չէ ինքը ընտրություններում, որ հաղթելու է։ Դա հենց է գալիս։ Մենակ իմ կարծիքը չէ, շատերի կարծիքն է համընկնում այդ բանով։ Նրանք չեն փախել։ Ես էլ ըլլեմ թուրքի հետ չեմ ապրի մի հարկի տակ։ Ես վախենում, օրինակ, ես կվախենամ իմ երեխուց։ Նրանք ամեն ինչին թունակ են, ամեն ինչի։ Ես չեմ ապրի, չէ, չեմ փախել մարդիկ։ Մարդիկ ելել են եկել են, որովհետև իրանց երեխեքի մասին են մտածել, որ թուրքը չտենա մուռ ճամփին երեխու փորը մտցնի դանակը։ Իրանք կանեն, իրանք կանեն։ Չէ, չեմ փախել, ես չէի ասի փախել են, 100%-ով չեմ ասի փախել։ Մարդիկ իրանց երեխեքի մասին են մտածել, իրանք կարող է իրանց մասին հեչ տենց են մտածում, չէ, իրանց երեխեքի մասին են մտածում։ Նախ ասեմ, Նիկոլ, այդ փախած անվանը փախածը դուք եք, դուք բոլորը ձեր խմբով։ Ձեր պատճառով են այդ մարդիկ փախեն։